Ողջույն բոլորին, ձեզ հետ է SEV բաղադրատոմսը, այսօր մենք պատրաստելու ենք հաց մատնաքաշ տնական պայմաններում։ Առաջի հերթին մենք պետք է ստանանք թթխմոր, իսկ թթխմորը պետք է պատրաստեմ 4 խմորիչով։ 1 ճաշի գդալ շաքարավազ և 1 ճաշի գդալ 4 խմորիչ, լավ կխառնենք իրար հետ, որից հետո մեզ հարկավոր է գոլից տաք վիճակում 1 բաժակ ջուր, այն աստիճանաբար քիչ-քիչ մաս-մաս կօգտագործեմ, կլցնեմ և կխառնեմ, որպեսզի խմորիչը սկսի լուծվել շաքարավազի հետ և սկսել աշխատել։ Իսկ ինչով ենք համոզվում, երբ որ արդեն այլուրն է խառնած կլինեն, կտեսնենք, որ երեսը պղպջակներով է լուծվում։ 1 բաժակ այլուր կմաղենք, պարտադիր կմաղենք։ Եվ որից հետո լավ կխառնենք, կավելացնենք մնացած 1 բաժակ հատվածի ջուրը, որպեսզի լավ լուծենք այլուրը շաքարավազի, խմորիչի և ջրի մեջ, ստանանք համասեռ զանգված և գնդիկներ ընդհանրապես չլինեն։ Եվ ինչպես տեսնում եք, արդեն գնդիկներ չկան զանգվածի մեջ, իսկ զանգվածը հասնում է պղպջակներով։ Այն մենք կծածկենք սննդային թաղանթով և կթողնեմ ևս 20 րոպե, որպեսզի այն ամբողջությամբ հասունանա։ Մեջտեղի հատվածը 1-2 անց կանենք, որպեսզի ստացված գազերը ածխաթթու դուրս գան։ Թասի մեջ կմաղեմ 7 բաժակ այլուր և պարտադիր մաղում ենք, որպեսզի մեր հացի խմորը լինի շնչող և թեթև։ Եվ ահա մեջտեղի հատվածը փոսիկ կանենք այլուրի։ Նախապես դրել եմ արդեն 1 բուռիշ չափ աղ, կարելի է ասել 1.5 ճաշի գդալ աղ կամ 1 բուռ բուռով չափեք, և վրան եմ արդեն պատրաստի խմորիչը ավելացնում, որը շատ լավ պատրաստի տեսք ուներ, գեղեցիկ, այն կհարենք այլուրի հետ միասին, որպեսզի լավ հարվի, աստիճանաբար ներծծվի խմորիչը այլուրի մեջ և ընթացքում ավելացնում եմ բուսայուղը 200 մգ, իհարկե բարձր որակի բուսայուղ։ Այն ձեռքով լավ կսկսեմ հունցել, որպեսզի ստանանք խմոր։ Սիրելի դիտորդներ, եթե մինչ այս պահը բաժանորդագրված չեք մեր YouTube-յան ալիքին, ապա հիմա ճիշտ ժամանակն է բաժանորդագրվելու համար, որպեսզի տեղեկանաք մեր գալացիկ տեսանյութերի մասին, որոնք անչափ հետաքրքիր և շատ գեղեցիկ են։ Ասեմ, այս շրջանը COVID-19-ի երբ սկսվեց, ես հաց չեմ գնում սուպերմարկետներից և հացը պատրաստում եմ տնային պայմաններում, ասեմ, որ այն բավականին համով է ստացվում և շատ գեղեցիկ, անուշաբույր իր բուրմունքով և տեսքով և հաճելի է այդպես պատրաստել ավելի լավ է ես իմ ձեռքով և խուսափել ավելորդ հիվանդություններից։ Խմորը լավ կհունցենք, պետք է ստանամ շատ փափուկ, էլաստիկ խմոր և այստեղ ես 1-ից մի 25 հարված, լավ հարվածում եմ խմորը սեղանի վրա և որքան ուժգին ես հարվածում այն սեղանի վրա, խմորը ավելի շատ է բացվում և մեզ հարկավոր է լավ բացված, բարձրացրած խմոր ստանանք և որքան խմորը հաջող ստացվի, մեր հացն էլ ավելի համով կլինի։ Թասի պատերը լավ ձիթայուղ կանենք
որից հետո խմորը 1-2 անգամ կխառնեմ, որպեսզի խմորի կողքերը նույնպես ձիթայուղով պատվի, կծածկենք վրան սննդային թաղանթով, կթողնենք մնա սենյակային ջերմաստիճանում 2-ից 3 ժամ կամ 4 ժամ, նայած սենյակային ջերմաստիճանի, որքան տաք լինի սենյակը, այնքան շուտ վրա կգա մեր հացերը։ Սպասենք, որ խմորը հասունանա։ Եվ ահա մեզ մոտ խմորը բավականին լավ հասունացել է, պղպջակներով հարուստ։ Ես միանգամից հացը չեմ պատրաստելու, ասեմ, այն լավ խառնելու եմ թասի մեջ, որպեսզի թողնեմ հացը երկրորդ անգամ բարձրանա, հասունանա խմորը։ Չնայած կարելի է միանգամից առաջի անգամ, երբ խմորը բարձրանում է, մենք դնենք պատրաստենք ջեռոցում, բայց գերադասում եմ երկրորդ անգամ խմորը խառնենք եւ երկրորդ անգամ վրա գալուց հետո նոր հացը պատրաստենք, որովհետեւ այդպես հաց մատնաքաշը ավելի շատ համով է ստացվում։ Եվ կծածկեմ, կթողնեմ, որպեսզի խմորը երկրորդ անգամ գա։ Եվ ահա երկրորդ անգամ մեր խմորը նորից բարձրացավ, ես կդատարկեմ այն սեղանի վրա, տեսնում եք լավ հասուն խմոր ունենք պատրաստի, կբաժանեմ այն 3 մասի, որպեսզի ստանամ 3 մեծ գունդ, յուրաքանչյուր գունդը ստանում եմ 950 գրամանոց։ Այն մեկ հատ կչափեմ և գնդեր կանեմ։ Վրան մի փոքր ձիթայուղ կքսեմ ձեռքի ափով, որպեսզի երեսը խմորի գնդերը չճաքճքի։ Եվ կթողնենք ևս մոտավոր կես ժամ, որովհետև գնդերը նույնպես պետք է վրա գա, խառնելուց հետո այն նորից պետք է խմորը հասունանա։ Ասեմ, նախապես պետք է ջեռոցը միացնել 500 Ֆahrenheit-ի տակ 15 րոպե առաջ, որպեսզի ջեռոցը տաքանա։ Ահա մեր գունդը հասունացել է։ Ես հիմա ձեռքերս սովորական ջրով կթրջեմ, որպեսզի կարողանամ խմորը ձև տալ։ Իսկ մյուս ամանի մեջ ես պատրաստել եմ 1 հատ ձու, 1 ճաշի գդալ բուսայուղ և 3-ից 4 ճաշի գդալ սովորական ջուր։ Կխառնել եմ, լուծել եմ, որպեսզի ձևավորումից հետո քսեմ բրցնով հացի երեսին։ Հացը ձև տալուց հետո նույնպես միշտ ջեռոցը տաքանում է, 15 րոպե ձև տված հացը մնում է սեղանի վրա, երբ որ ջեռոցն ենք տանում, նոր այդ ժամանակ արդեն վրան կքսենք ձվի դեղնուցը։ Ջեռոցում հացը պետք է եփվի 15 րոպե, չմոռանաք, 500 Ֆahrenheit տաքացնում եմ և ջեռոցում եփվում է հացը 15 րոպե, ոչ ավել։ Եվ ահա մեր ստացած հացը շատ գեղեցիկ, կարմրաթուշ, նախշուն հաց ենք ստացել և իր անուշաբույր բուրմունքով։ Կարծում եմ այն ձեզ նույնպես դուր կգա, ստացել եմ շատ գեղեցիկ, շատ համով, փխրուն, փափլիկ հացիկներ և ահա կտրել ենք, դուք կարող եք տեսնել հացի ներսի հատվածը նույնպես մեծ պղպջակներով գեղեցիկ հացեր, բարի ախորժակ։ Ձեզ հետ էր SEV Բաղադրատոմսը։